ակամա ճարակային միջոցառումների շրջանակում Yandex Taxi ծառայությունը ստեղծեց իր առաջին ավտոանման կետը Երևանում։ Բոլոր նրանք, ովքեր օգտվում են Yandex Taxi ծառայությունից որպես վարորդ գործընկեր, կարող է գալ Բրազիլիայի հրապարակ, անցնել անվճար ավտոանում, անկախ նրանից, թե ինչ սակագնով է վարում։ Ավտոանման կետը աշխատում է երկու շաբթից շաբաթ, առավոտ 7-ից երեկոյան ժամը 5-ը։ Անսահմանափակ է ավտոանման քանակը, այսինքն մարդիկ կարող են օրվա ընթացքում մի քանի անգամ գալ և ավտանվել ու շարունակել։ Նպատակը մեկն է, հնարավորինս նվազեցնել վարակվածության դեպքերը։ Կարծում եմ լավագույն առիթն է, որպեսզի բոլոր վարորդները, ովքեր օգտվում են Yandex Taxi ծառայությունից, գալ, անցնել անվճար ավտոանում և այնուհետև նոր շարունակել իրենց առօրյա գործունեությունը։ Ի սկզբանե, երբ COVID-ի տարածման դեպքերը սկսեցին շատանալ, Yandex Taxi ծառայությունը առաջին հիմնադրամը ստեղծեց, որը ցուցաբերում է ֆինանսական աջակցություն բոլոր նրանց, ովքեր ինքնամեկուսացվել էին այդ ժամանակ կամ վարակված էին։ Այդտեղ կան հատուկ ալգորիթմեր, որ հաշվում է վարորդի օրապահիկը, ըստ այդմ ֆինանսական կոմպենսացիա է տրամադրվում։ Առ այսօր 25 վարորդ ունենք, ովքեր կամ ինքնամեկուսացվել են կամ վարակվել են, և բոլորին ցուցաբերել ենք ֆինանսական աջակցություն։ Հիմնադրամը շարունակում է իր գործունեությունը և շարունակելու այնքան ժամանակ, որքան որ ծառայությունը գոյություն ունի։ Առաջինը գալիս է վարորդը մոտիկ անում աստեղ, դռները բացվում են ու մեջը փիլասոսով սաղ նստարաններով, սիզենիկներով սաղ մաքրվում է, որ մաշ չլինի, բան չլինի, որ կորոնավիրուսի դեմ, որ մազից չվարակվեն, բան ու հետո երկրորդ փուլը, որ ինքը լրի սաղ մեքենան ավտահանվում է, երրորդ փուլը 4 դռները բացում է, 5-ից 7 րոպե կանգնում է, ինքը իր գործողությունը ավտանիշ նյութը կատարում ու վերջ, վարորդը արդեն կարա գնա իր գործում։ Գտնում եմ, որ անհրաժեշտ է, որտեղ 1000 ձևի հիվանդություն կա, 1000 ձևի մարդանաստում, ասենք ուղևորներ, ի՞նչ իմանաս, ասենք ով ինչ վիրուս ունի, հիվանդություն, ասենք մենք ենք վստահալու, մենք ենք արխայինելում, էլի մի ձևի, որ ասենք այս ախտահանումը կա։ Ես արդեն 2 օր առաջ եկել եմ, հետո նորից այսօր եկել եմ։